Տաղանդավոր երաժիշտ Հայկոյի մասին շարունակում են խոսակցություններն ու պատմությունները, որոնց մեջ և որոնցով սիրված երաժիշտը շարունակում է ապրել։ Իր ապրած ավելի քան 40 գիտակցական տարիների ընթացքում նուրբ լուսավորություն և ճաշակ ունեցող երաժիշտը կարողացել էր բազմաթիվ էական ու արժեքավոր ձեռքբերումների հասնել։ Նա կարողացել էր ստանալ կյանքում այն ամենը, ինչը շատ էր ցանկացել, սակայն երաժիշտը նույնիսկ իր այդ ձեռքբերումների պարագայում ուներ երազանքներ, որոնք նրան մղում էին առաջ ընթանալու։ Հայկոն վերջին շրջանում երազում էր հայտնի հոլիվուդյան ֆիլմ արտադրողների հետ համագործակցել և հոլիվուդյան մի ֆիլմի համար երաժշտության սաունդթրեք ստեղծել։ Հայկոն խոստովանել է, որ ինքն իրեն ավելի շատ սիրում է ֆիլմերի մեջ հնչող երաժշտություն ստեղծելիս։ Հատկանշական է, որ Հայկոյի երաժշտական ստուդիայի տեխնիկայի մի մասը Ջենիֆեր Լոպեսի ստուդիայից է բերվել։ Ի դեպ, քչերը գիտեն, որ Ջենիֆեր Լոպեսի երաժշտական ստուդիայի տեխնիկան նրան նվիրել են ընկերները, ովքեր ժամանակին գնել են Ջենիֆեր Լոպեսի վիլան։ Բացի աշխատանքից և ստեղծագործական կարիերայից, Հայկոյի համար առաջնային իր ընտանիքն էր և իր հարազատները։